Hose, sind wir sie. Sag mir, warum er nimmt er sie. Ես տնօրեն եմ, մենք բոլորս առավոտվանի սպասում ենք, առավոտվա թիմը մի անգամ եկավ գնաց, երկրորդը դուք եք, սրտաբաց սպասում են ձեզ, մենք երկրորդ հանդիպում ենք։ Շատ-շատ ուրախ ենք, որ մենք Արցախ մտանք, ձեզ յետենք եւ մեկ շաբաթ ադրես բիդանցնենք ձեզ հետ։ Գիտեմ, ամեն դեպքում Արևմտյան Հայաստանի մասին մի դի խոսվի։ Ես ինձ չի ներգրավեցի Արմենա Գաբրամյան են։ Շատ բոլորս եկալ են։ Աբլես, աբլես, շնորհակալություն։ Դե բոլորին բարեախոժեք ուրախ ժամանց, ինձանից էլ ինձ հաշնանել է ես տեղը։ Հարցում եմ բարի գալուստ։ Բարի ձեզ։ Ուրախ եմ։ Մեծ բանով է, մեզ համար ձեզ հետ լալու այսօր։ Մենք գիտենք, որ արևի տակ մտանք Արցախը, այդ լույսի տակ մտանք Արցախը եւ այդպես պիտի շարունակվի։ Այո, մենք էլ ինչպես ասում են, հյուր Աստծուն է, բայց դուք հյուր չեք, դուք մերն եք, դուք այս երկրի տերն եք։ Ձեզ կփոխանցենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ժողովրդի ողջունները, ողջույն սիրելի Արցախ, ողջույն հարազատ արցախցիներ, եկեր ենք, որ հայերը հաղթեն, ըլլա Արևմտյան Հայաստանի կամ Արցախի խումբը, շնորհակալություն։ Բարով եք եկել, համեցեք։ Այան վատաղնի ձեզ, առավոտ եկա։ Այան թխած ժինգյալով հացը կերակ, ձեր ոտնամուծը բարի լինի Արցախում, աշխարհի խաղաղություն լինի, Արցախի խաղաղություն լինի, եւ փող ամբողջ աշխարհը իմանա Արցախի տեղը, ամեն մի ոք ներկայանա Արցախ։ Let's get united and get started, everybody with the goal.
մենք շատ այսօր մեծ բադիվ ունենք անշուշտ Արցախը լալու, մենք պիտի բարձրանանք Շուշի, ինչպես որ գիտեք կամ դերյակեք, մեր ազգային խորհուրդը Արևմտյան Հայաստանի ստեղծվել է Շուշիում դեկտեմբերի 2004-ը, եւ շատ հետաքրքիր է, որ մենք պիտի մնանք մեր թիմով Շուշիի մեջ. Մենք եկանք, իսկապես ես չեմ ուզել սխալվեմ, մենք եկանք խախտելու համար, համար պետք է Արցախը, Արցախի թիմը իր դիմադրությունը ներգրավեցնե, որովհետև բավական մեր թիմը մոտիվացիայի մեջն է, ուժ ունի, ուզեմ ասեմ, գամքը իրեն դեղն է, եւ իմ կարծիքով շատ հետաքրքիր ժամանակները պիտի անցնենք միասին։ Այ 2004 թվականից ի վեր մինչ այսօր ստեղծման, ինչպես ասացիք, ինչ կարող ենք ասել ձեր գործունեության մասին։ Մենք նայեցեք ինչքան հետաքրքիր է գործունեությունը։ Մենք որ 2004-ը հիմնավորեցինք Շուշիում Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, անմիջապես կրանցվեցինք ՄԱԳ-ին մեջ, եւ մենք մասնակցեցինք բնիկ ժողովուրդներու իրավունքերու էքսպերտիզը մեխանիզմները, փորձագետներու մեխանիզմները, եւ մենք ենք, որ առաջնորդեցինք բավական ցեղով բնիկ ժողովուրդներու հարցը ՄԱԳ-ին մեջ միջազգային կազմակերպություններուն մեջ, եւ ինձի համար շատ հետաքրքիր է եւ շատ ուրախ եմ, որ Արցախցին այս դարի իր բնիկությունը կհայտարարի պաշտոնապես, ասեմ, ինքը գիտե որ բնիկ է, բայց այդպես ավելի պաշտոնական ցեղով շատ կարեւոր է, որովհետեւ լավ գիտեք դուք, լավ գիտեք, որ եթե Արցախի պատերազմը մենք հաղթեցինք, բնիկությունը իր դերը ունի, եւ ադբեսով մենք պիտի շարունակենք մեր ծառայությունը եւ մեր առաքելությունը։ Ինչ եք կարծում, Կոնիֆայի առաջնությունը եւս խթան կհանդիսանա, որպեսզի Արցախը լավ ճանաչելի դառնա միջազգային հանրությանը։ Մենք գիտեք, Արցախը այսօր որպես նույնիսկ որպես ժողովուրդ ՄԱԳ-ի մեջ ներկա չէ։ Եվ մենք անշուշտ պատրաստ ենք ամեն ինչով օգնելու, որպեսի ներկայացություն ստեղծվի ՄԱԳ-ի մեջ, որպեսի Արցախը որպես ժողովուրդ, որպես բնիկ ժողովուրդ ինքը ներկայանա, եւ ինքը ՄԱԳ-ի կամ միջազգային գազմագերբությունների մեխանիզմները, աշխատանքները ուսումնասիրի, ասկնա, ճիշտ պատկերացնի ինչ ունենելու եւ կամ ինչպես իր աշխատանքը կարող է առաջ տանել։ Շնորհակալություն։